Այսօք տեղեկ եք, որ կառավարությունը ընտրական օրենսգրքի նոր նախագիծ է հաստատել նախորդ շաբաթ։ Ոչ։ Այո, տեղյակ եմ, այո։ Բոլորովին։ Այո, տեղյակ եմ, բայց չեմ ճանոթացել, ոչինչ չեմ կարող ասել։ Ուղարկել են Վենետիկի հանձնաժողով, դեռ մեր հանրության քննարկմանը չեն դրել։ Լսել եմ։ Դեռ ոչ։ Չէ, ճիշտ ասած չգիտեմ։ Ոչ, տեղյակ չեմ։ Ճիշտ ասած չէ։ Ձեր վստահությունը գործընթացի նկատմամբ նորընտրական օրենսգիրքը կբարձրացնի։ Եթե ճանոթ լինեմ, հնարավոր է, այո։ Չեմ կարծում։ Գիտեք ինչի, որտեվ իրանց ինչ ոնց ծերատալին ենց են անում։ Դժվար։ Ես չեմ կարծում։ Ընտրական օրենսգիրքը ինչ պիտի անի, երբ որ գնում մարդը կեղծ ու գնում է կրկնակի անդրում։ Ես կարծում եմ, այո։ Ցածր շատ։ Երևի հա։ Անգից ասած, ես մանրամասները չեմ նայ, բայց լսել եմ արձագանքները, իսկ արձագանքները մեղմ ասած դրական չեն։ Իհարկե։ Տեղյակ եք օրենսգրքի նորամուծություններին, էլեկտրոնային քվեարկություն ու համասնական ընտրակարգ երբ ոնց եք վերաբերվում դրան։ Անգից ասած լսել եմ, բայց երբեք չեմ փորձել, էլ հիմա կերեսային այի մոտ։ Բոլոր գիտելիքները կապված ռայդ։ Տեղյակ չեմ, չէ։ Տեղյակ եմ, նաև տեղյակ եմ, որ համենայն դեպս ընդդիմադիր կողմը ակնկալում էր, որ այլ նորամուծություններ կլինի, օրինակ քվեարկած քաղաքացիների ստորագրությունների ցուցակի հրապարակումը նոր օրենսգրքով, որը չկա։ Եթե իրական համամասնական ընտրակարգ լինի, շատ լավ է։ Տեղյակ չեմ։ Չէ։ Ոչ, տեղյակ չեմ։ Բոլորովին։ Ես չգիտեմ, համամասնականը լավ է, որ եղավ համամասնական, բայց միևնույն է, համամասնականով էլ էլի տվյալ կուսակցությունը ցուցակում կընդգրկի այն մարդկանց, ովքեր խորհրդարանում ոչինչ չեն անում։ Հավատում եք, որ նոր օրենսգրքով Հայաստանում արդար և թափանցիկ ընտրություններ կանցկացվեն։ Անշուշտ։ Իհարկե ոչ։ Բացառվում է դա։ Երկու սերունդ հետո որոշ բան կարող է փոխվի։ Ոչ։ Ուզում եմ հավատալ, բայց մինչև օրենսգրքի ընդունումը դեռ ժամանակը ցույց կտա։ Հուսանք, որ ամեն դեպքում նոր օրենսգիրքը իր դրական փոփոխությունները կբերի։ Երևի հա։ Չէ, չեմ կարծում։ Կարծում եմ։ Իսկ Հայաստանում երբեք արդար և թափանցիկ ընտրություններ չի կայացվի։ Եվ վերջին հավատում եք, որ նոր օրենսգրքով Հայաստանում արդար և թափանցիկ ընտրություններ կանցկացվեն։ Շնորհակալություն։